Սեպտեմբերի 1-ն է, ժողովուրդ ջան։ Պատկերացրեցիք, չէ՞, արդեն որտեղ եմ։ Գյումրվա 5 գերեզմանատունն է։ Հատուկ մարդու մոտ չեմ եկի, նախորդ կսեմ, որ իմանաք։ Եկել եմ նայդում կարճ ռոլիկը նկարեմ։ Հիշեցման կարգով էլի։ Խնդրում եմ ասել ինձ ողորմյա։ Թող աշխար մտնի այս կոպանով այցելոք անպախտ Շիրիմիս, խնդրում եմ ասել ինձ ողորմյա։ Ողորմը քեզ։ Այս հետապանն հորոմ սիմ մա Ասլանյանի ծնվել է 61 թիվ, վաղջանվել է 1901։ Իտակտալ է։ Ժողովուրդ ջան, ասածս ինչ է։ Չեմ ուզի ձեզի ոչ խրճահարեմ, ոչ էլ ինչ-որ խրատական բաներ սելու իրավունք ունի ինչպես, ատնձը չեմ վերապահել, բայց Օդարամայի հողերի մեջ ապրելով ինչ-որ մեր պահին հիշեք, որ ձեր հարազատները նաև ձեր կարիքը ունին։ Համոզված եմ, որ շատ էր կարող է արդեն ինքան այն վիճակն է, որ մենք անհնար է տաժը ասել էլի։ Այկ կերասնեք կչ են շիճակի։ Ատե դուք լենար դանցին էրեք, որում են անպայման ձեր աղթնին էր եսին կերեզմանը կերեմ։ Հեպադայի տաշը չի դեկել մետ մասին։ Ամսպես կերեզման ներկան չէ դադարկ։
Şad mı artık kendim size de mernelü de sevdiği iş kuzey toga yani. Bak ne git beş çeşe olurcan. Az ne istedi? İşel kahastınır. Nasılsa Nasılsa tuk gidek. Yes, dida bu yıl taze ki ezmanlere çemine gare. Ev taze ki Taze ki Dek taze yuhani harç çeyeli, prosto kuzem semur. Tavsem hink ezmanlere vapşi ammı gitar vicakum en. Grigoryants Aghabek 1907 թվական մահացել է, ծնվել է 1854 Մխյալ իմի սիրտ երկսայրի տաշուն անկուտ ձերկ կդրեք զիմ կենաց կարուն ձերըդ կտյան համյալ զիմ ոսոր արյուն Հանյալ, հանյալ, թող վրեշ խնդիր լինի դերեն անհուն։ Hazar utar utana sonunda. Çiftçim bile hazar utar hitzimlek. Takuhi destir mahi karapet yevkin hakop kajakyans. Մեր խոսքով ժողովուրդ ջան, մեր ակնդիրներից մեկը ինձ գրել էր, թե ես շոկ ունեմ կանդիլ չայ խմել, կենոր մեզ այդքան չայ գխմցնես, ինչ ասեմ, պաղ ջուր խմեք, որ այդպես է, ես էլ մգրատ ու չակուջ է, գերեզմանին, Բաղ ջուր խմեք, թող սրդերը թողնա, եթե կրնա օդար երգրների ջուրը ձեր սիրտը ու իրա ցավը հանգստացնել, բաղ ջուր խմեք, ամենայն բարիք, սպես էր մեր քաղաքն էսօր, մեր քաղաքի մե մասնիկը, քանոր գերեզմանա տուն է, ցանկացած գերեզմանա տուն, Քաղաքի անբաժան մասնիկ է Թերեսե Ֆերոնզիկը յատակ դումայում լավ մնացեք ամենայն պարիկ բոլորիդ